Նախ բանը կարևորը որ պատիկի սնվեն ու ես ասացի որ սնվելը ցանկալի է որ ստեյից ինչ որ մի կազմակերպության այդ պայմանագիր կամ չգիտեմ ով է մի խոսքով ձեր համայնքի բաները օգտագործեն բանը այդ իրանց լրացուցիչ պարտը հյուրանոցը 50 հոգի հերթափոխանք 57 հյուրանոց տանել տեղավորել է տանել վերել է տաղակին լուրջ ֆինանսական խնդիրները իրանք ծառայած են հերթափոխի մասին է խոսքը ստեղ այդ նույն իրանց այդ դոմիկ բաներ ինչ որ ունեն որոնց մեջ կարան մնան հանգստանան բալի ասեղ ինձ հետ այսքան մարդ չինելու ոչ մի անգամ ըլելու եմ մի քանի հոգի կարան ձեր ներկայացուցիչներն էլ ելնեն մի քանի հոգի մարդանել ստեղ այդ դոմիկը կարա բերվի ստեղ ոչ թե գնա ճամբարը ներսում ծածկի ստեղ տեսանելի ձեր համար տեսանելի վայրում ինչ որ բան արվի այդ նույն ճաշարաններ ստեղ լինի մեկ ասի մարտիկ պետք է սնվեն մարտությունը պետք է պահպանվի ծառայությունն էլ իրանք իրանք կարգին իսկ կները էլ մնացածը որտեղ են լինելու ասի գնալու են հետ ինչքան որ անհրաժեշտ է հերթապոխ չէ ունեն պոստեր այդ պոստերում են լինելու մնացածը ստեղ են լինելու ասի գնա հերթապոխը ստեղից ստեղ մշտական քանի մարդ հալեն ու սենց ածի 10 դե չենք ասում ասեք 17 մոտորապես դե բոսպես քանի ես դե մոտորապես 20 50 թե արմեն 25-ը կգնելու է 25-ը հերթապոխը ասենք 12 ժամ կանգնեց եկավ հանգստանի քանի մարդ է այդ Չէ, մի վար ես գիտեմ քանի մարդ է, ասենք ինքը շատ քիչ է, ասենք միջև 10, լավ, ասեմ ու շատ քիչ։ Չասեմ, քանի որտեղ կարող է իրանց այդ անվտանգության իմաստով գաղտնի կլինի, ես էլ բանը զայնագրվում է։ Իրանց հետ դու կարող ես ամեն ինչը խոսեք, իրանք ձեզ հետ պատասխանեն։ Հա, էլի։ 10։ Չէ, չէ, ավելի։ Բան։ Ախպեր, բայց մենք միջև 10 չի լինի, 10 հոգի ճաշարը։ Ախպեր, թիվը կարևոր չի, մենք հասկանում։ Լավ, չեք ուզում ասել բան։ Բելու որ 50 հոգի մի հատ մարդ մնա։ Մի վարկյան։ Ուրեմն դա տարածքի անվտանգություն։ Դուք ասել եք, որ այնտեղ դիտակները բաներով, իր այդ լոգոներով, բան կազմակերպ, անգամ կրիշի վրա այդ մարդիկ այդ ամեն ինչը անելու են, ես հասկացա ինչի կրիշի, որ վերևից երևա, որ դա security-ն է։ Մեքենաները լինելու են Լիդիանի մեքենաները տրամադրված պայմանագրով security ծառայությանը։ Այսինքն պիտակավորած Լիդիանի ոչ մի աշխատող ստեղ չի մտնի։ Լիդիանի հետ կապված խնդիրներ, եթե դուք ունեք, իրանց հետ արդեն կարակ պայմանավորվեք, հանդիպեք, ես չգիտեմ ձեր ձևաչափը ոնց է։ Բայց կոնկրետ ծառայությունը ստեղ լինելու է ոչ թե ասենք զորո միավորման տեսքով, այսինքն վաշտ լինի, այլ լինելու է մի քանի հոգի զուտ Ոնց է մյուս բոլոր տեղերը, ասենք ես եկան դե ներքև 2 հոգի մարդ եմ դա։ 3 հոգով 2։ Հա, տենց, այդ ձևի անելու։ Այդ ձևի նայեք, հա, հիմա այդ առաջարկը։ Ասենք ուրիշ, եթե լինի, դա Չարյաց փոքրագույնն է, չէ՞, այսպես տարբերակը Չարյաց փոքրագույն հասկացողության, մեր հասկացողության։ Անվտանգության իմաստով է։ Մեր համար էլ առհասարակ ստեղ իշխող պահպանությունը չարիքա ինչ առումով։ Նախ մենք չենք ուզում ստեղ Լիդիանի հետ կապված որևէ տեխնիկա, որևէ սարքավորում լինի, ուր մնաց մտածենք, որ ինչ որ մի կամպանիա կամ անհատ կամ անձնավորություն ինդիվիդուալ տեսակով զգա ինչ ընդ ինչ-որ պահ առհասարակ էսի, պետք է սենց Լիդիանը նորից եմ ասում, քանի դեռ օրենսդրական իրավական առումով Լիդիանը ստեղ սեփական գույք ունի, քանի դեռ։ Թո գույքը գան, հա։ Մի վարկյան։ Այդ հիմիկվա ես ինչ եմ ասում, տղեկ, արտակարգ դրության պայմաններում էսի արդեն ես պետք է շուտվանից կասեցրած լինեմ։ Բախեն, չէ, մարդիկ ծառայում են։ Մարդիկ հիմա պարտավորություն ունեն անվտանգություն ապահովելու տարածքի, ոնց որ պատերան արել։ Հիմա իրենք եկել են շարունակեն այդ ամեն ինչը։ ՀԿՊ-ը արտակարգ դրությունը կարային 30 հոգի, վերին շուտ են արել հարցը, թող սեփականատերը որոշեն ու մտքով հարցությունը չի հետ։ Այդի չէ, դի հետ։ Էջ, հա, ինձ չէ տակ։ Հանդիպում արդեն են ցանկերը, թաթոն արի, գիտե որ ժողովուրդը գալու է լծիստ։ Նա բանել ներողություն։ Սի հատը արած, հատը Տիգրան Ավինյանի կազմակերպությամբ, էսի սաղ սարկվիլա։ Ինքնա պարետը, ինքն էլ հաշվի արը որ ուզեն չուզեն ստեղ եթե հանգարց սենց շարժ եղավ, ժողովուրդը գալու է լծիստ է։ Ու ես ամեն ինչը հատուկ ձևով շինել եմ։ Մեկ էլ բան արեք, քթերները տելը բան արեք, այնպես արեք, որ քթով էլ էլի։ Դուք էլ բան արեք, եթե դրել եք հետին, ես դրել եմ։ Ես էսպիսի բան էլ ասեմ, էլի։ Երիտասարդ քեզլ է վերաբերվում։ Մի այսպիսի բան էլ ասեմ, էլի, արգելի ժողովուրդ։ Նայեք այդ պահերը, որ ասում եք վերևից իրանց լոգոն կլինի, որ իրանց security-ն էլի։ Էսի տեսողական խապկանքա որոշների համար։ Բայց
վերևից կամ ցանկացած դիրքից դա կապ չունի, եթե մարդիկ տենում են այդտեղ շարժը նկատում, նշանակում է ասացի այդ իմ այդ ես պատկերացեցի, որ դուք այդպես եք մտածել դրա համար կուզեմ։ Ես էլ դա ձեր պատկերացածի օրինակի մեջ ասեմ, ներ վերնելով ասացի, ընդհանուր որպես դոգմա անցնա չասեցի։ Ընդհանուր իմ ասած խոսակցությունը դա պահանջն է եղել, որ Panther-ը կլինի այս մարդկանց կազմակերպ, մենք նույնիսկ պատրաստում ենք նենց պահանջանենք, որ Լիդիանը այս քանի վաղը փրկել էլ է Panther-ը։ Արի ասեմ, արի ցույց ասեմ, որ ավելի հասկանալի։ Ինձ է պետ, որ ստեղ Panther-ը լինի, Հովազ լինի, Վագր լինի, կամ էլ այլ բան, կենթանական աշխարհ լինի։ Հա, անունի իմաստով ինձ դայա պետք, հա։ Չէ, ինձ պետք է ինչի համար, որ այս գույքը չկորի։ Հասկացա։ Դոգան տարել պահեստավորեն չկորի։ Որ այդ գույքը չկորի, վերջում ասես։ Անկեղծ ասեմ, ոչ, ոչ կվստահեմ ինչ-որ մեկի, որը ձեզ, մյուսի, որքան պարտավորվեմ, որ այս գույքը մնալու է, եթե ես անվտանգ։ Մենք իրանց գույքին տեղ չենք, իրանք գույքը թողան հանեն։ Ոչ էլ տեր չեք, բնականաբար ես նորից պատական չասեցի, որովը մեկը իր անձնական ցույցով պատասխանատու չի լինի սրա համար։ Հիմա քանի ես էջը իրավական հարցության լուծում չի ստացել, ստեղ պետք է անվտանգություն իրականացնի։ Արեք այդ կետի վրա կայենք ու հասկանանք, որ պետին այդ հարցը միան բնականապտի լինի։ Կարո՞ղ դուք մեզի օգնեք, որ վերևներին ասեք, կամ այս գույքը տանեն։ Վերջ։ Այս մարդիկ չկային են, մենք էլ չհավաքենք։ Ազատ տեղաշարժում կարան խոչընդոտեն, կարան, չգիտեմ, բարակի աղբյուր հանդիսանան, դրանք դադարի։ Այո, եկել եք ձեր աշխատանքային իրավացությամբ խոսում եք, այստեղ այնպիսի մարդիկ են հավաքված, բոլորի համար դա հասկանալի, ասենք ձեր աշխատանքային տեսանկյունը ծառայողական լինելով պետական ծառայող որևէ կոմի դիքորոշում այդ սաղը որ կաննած է, մաճամփի մեջտեղն է մարդիկ են ֆրֆրում, դա ասենք իմաստը ո՞րն է, ձեր կայնելու նկատողությունը արեք, թող դուրս գան ճանապարից, մի կանգնեք ձեն մի հանեք։ Չէ, ձեր աշխատողներն են ավելի շատ կանգնում։ Մեր աշխատողները։ Հետո, հա, սենց մի բան, էլի։ Այդ ձեր իրավասությունը աշխատանքային լինելով պետ ծառայող որևէ կողմի հետ կապված թեքված դիրքորոշում, որ չկա, դա մենք հասկանում ենք, այսօր չեք կանելու ասեք ձեր կողմից ենք այնի պարզը։ Մենք ուզում ենք հիմի, որպես եկել եք այդտեղ ոստիկանության ներկայացուցիչ, հիմի ձեզ մեր պահանջը ներկայացնում ենք, ես ասում եմ տվեք ժողովրդը սահել ապահովում։ Մենք ուզում ենք այս տեխնիկան հենց այս պահին էլ նույնիսկ, հենց այս վարքյանին հանվի, որ ոչ Հովազը մտնի, ոչ վիշապը, ոչ էլ չգիտեմ, իր գլխանի դևը։ Կազմակերպ ենք, էլի։ Չէ, հիմա դուք է գիտեք, որ մանավանդ դենց էլ էս մարդկանց հացին բայիս ենք էլ։ Չէ, հացին բայիս ենք։ Այն տղեք դեմ էլ ելան գործից, այն տղեք իր հացին բայիս էլ։ Այսինքն ըստեղ զուտ է տղեքին ճանաչելու խնդիրն է, որ չէ, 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 ենտե ու նրեք իմանակ ասեմ ձեզ, ասենք երկու տարի է ուզենք, չուզենք մարդ ենք, հայիս ենք, շպել ենք իրանք, շպել ենք, ասենք իրանք եկել են բարեբալուս, մենք ամեն ինչ նորմալ է եղել մեր փոխհարաբերությունները։ Հիմա ես նորից սենց միջով ձեգալը ես իրանք հետ բնորոշ գնում։ Փուլերը հաստելուստը, փուլերը ալնելու, որ Panther-ից, Panther-ից իրանք պետք է ընդունեն, ինչը որ տենց Panther-ը հանձնի իրանք։ Այսինքն գնաց մի հատ process, փուլը, փուլ, օրինակ բերեմ, օրինակ բերեմ, որ ավելի հասկանալի լի, որ ես քու հետ, ես քեզ ինչքան եմ հասկանում։ Ես Սյունիքի վարձային վարչության պետն եի։ Դե գնացել է կոլեկտիվ անձնակազմ եւ այլ աշխատանք պլանավորած, բայց որպես զինվոր, որպես ծառայող նպատակահարմար գտնվեց, որ ես տեղափոխվեմ ստեղ, չէ՞, իմ համար նոր կոլեկտիվ, նոր անձնակազմ, նոր խնդիրներ, ինչքան դժվար է իմ համար, չէ՞, նորից ադապտացվել, բայց քանի որ ես զինվորական եմ, իմ համար պետքա դա նորմալ լինի, որովհետեւ ցանկացած բայց կարողան լինեմ ես Տահաճա, տահաճա էլի։ Մեբարքյան, ներողություն, եթե իմ վրա էս էս երկու ժամը պահում են, ի՞նչ կա տահաճ։ Կոնկրետ ինձ դուր չի գալի, եթե ձեզ է դուր չի գալի, ասեք ոչ էլ վրա չի պահի։ Ես իմ անհատական տեսանկյունը ներկայացնելով ասում եմ՝ մի պահի։ Ու հիմա ինքը շարունակում է պահել։ Ինքը ինձ վրա է պահում վարչապետը։ Խարոխտամ են կամերան ճակի։ Դա օրինակի համար եմ ասում, էլի թո տանի, հետ եմ ասում, բայց թո տանի։ Ուրեմն մի վերջացրեք։ Ոսում եմ, հատ լսի հաս
Ինչ ասի, հաշի։ Ասի քաշեն կո մայտա։ Ya tiran banar ek. Bas banar. Hani yaptın? Hayda gayrimani. Biravorum ha bos. Biravorum ha. Ne yapıyorsun? Ne yapıyorsun? Sarkım ձեր գլխի։ Ես ուզում եմ փոխադար հարգանքի Ես չեմ հանդուրժի որևէ մի ոստիկանության ծառայողի նկատմամբ անհարգալից վերաբերմունքը։ Հասկացեմ, բոլորի քաղաքացու նկատմամբ, կամիջապես աշխարհումս քաղաքացու է։ Քաղաքացու նկատմամբ որևէ ոստիկանության աշխատող ձեզ որևէ մեկի վիրավորելը։ Չէ, չէ։ Ուրեմն ես էլ չեմ հանդուրժի որևէ ոստիկանության չկարող։ Ինչ ասա, ասա մի պաշտպան։ Քաղաքացու իրավունքը չի նկարահանվելու։ Քաղաքացու իրավունքը ունի։ Իրավունքը ունի։ Մանր հարցը է, էլ եկեք քաղաքացու առաջնորդությունը միջոցառումը նկարանվա, ոնց որ ձերն է նկարանվում մեր միջոցառումը, հասկացանք իրար, ուրեմն արի կա, ուր է, արի ասեմ ինչի համար, նայ տես ես եկել եմ ստեպ, դու հիմա դու բնապահպանական առումով, չէ, քո տեղային ոնց որ բնակչության, քո ապրելու իրավունքի տեսանկյունից, դե ծառայություն ես ստանձնել, այսինքն քո համար, ցանկացած նոր տեղափոխություն, նոր զրկանք պետքա ընդունելի եւ հասկանալի լինի։ Մանավանդ, ել չեմ ասում, որ դու ասում ես, հիմա ասում ես, այնտեղի քիչ ճանաչում ես, այնտեղի քիչ չեմ ճանաչում։ Ճանաչի, ճանաչանաս։ Ես ասում որ փուլեր այս ելնելու մեր համար, որ նորից ասենք, նրանք պետք է իրար հետ մտնեն, թե իրանք պետք է մտնեն, ընդունեն, նրանք հասնեն, որ դա մեծ փուլեր հայցում։ Ուստի շարժ արելու, մի հատ մեծ թողան իրեն։ Թողան իրեն։ Հաստամեք իր հասարակական շարժ ար լինելու, որ ամբողջ կամերը ասթե։ Հասկացա, ուրեմն ես խոսացի պայմանավորվեցի, իստե ոչ մի լիզանի աշխատող չի մտնելու այս ամբողջ ժամանակահատվածը։ Ինչ իմանան։ Ես չեմ վստահ, հաշկատողը կան են դելա։ Ես չեմ վստահ։ Ես նոր եմ, չէ՞, ընդհանրապես։ Ձեզ եմ նոր ճանաչում, ինձ էլ են նոր։ Եթե զգամ որևէ մեկի կողմից, բայց ուշ կլինի։ Չէ, ուշ չի կարա լինի իմ առումով ասել նկատի ունեմ ոստիկանության իմաստով, ուշ չի լինի, ես ձեզ երաշխավորում եմ դրա համար։ Եթե ինձ կփորձեն անվտանգության աշխատակիցը կամ պատասխանատուները խաբել ինչ-որ պայմանավորվածությունը շեղեն, կամ ինչ-որ բան անեն, նույն ձևի ես իրանց առաջ կներկայացնեմ այլ պահանջ պարտավորությունները խախտելու իմաստով։ Որ կարա կիմանաս, որ Լիդիանից մարդում է։ Տղե, դուք ստե ամենաուժեղ եւ ներողություն, որտենց եմ ասում, եւ կամերան եք, եւ վստահությունն եք, եւ ամեն ինչն է։ Իրանք ընդամենը պարտավորվածություն ունեն ֆինանսական կատարելու ծառայություն, այսինքն պահպանություն, գույքի պահպանություն։ Ընդամենը ստե ուրիշ ոչ մի բան դերյունը չի ունեցել։ Չենք ասում, թող կատարեն, բայց հիմա ես հիննա կատարեն, այսօր։ Ձևը, ձև չփոխվի, ի՞նչ փոխվի։ Օրինակ, ձևը ստեղ զուտ ձևի խնդիր կա, մենակ հյուրանոցի առումը, որ ես մաքի չունեմ այդքան ֆինանսական ապահովվածություն, ես դիմել լիձան։ Լիձանը գիտեք, չի գիտեն ես կամ բան։ Կներեք մեր։ Ես դրա համար ասում եմ, աստոներով փակելու 24 ժամ, այսպես կորոնավիրուսով պաշտպանել ենք ամեն ամեն։ Մի հոգի կրուգով փակելու, ոչ մտնելու, ոչ ելնելու, սոված կմնա։
Ova kohta ve bu. Es duke kohta ve saat katsıra şan zakirin. Ova kohta ve. Robos miyamit. Ova kse şan takı şanerin. Miyat miyamit. Vos iyi dekat kohta ve saat katsıra miyamit. Դեմ կենարա Ռշալի կողքի տվես սա դիցան լցելն էստ ծ առաջի օրով ո՞նց հենց էս պայ խոսալու բանա հենց էս պայ խոսալու բանա այսինքն էսի անելու բանա հա ախպեր դու սաղը տենան այսինքն սրանք ոչ կարած է ծառայություն իրականացնել որ առաջի օրով կաշտում այդ գյուղացեր քայլեմ ելեք վրով անցնեի հայ քեզի բանա Շալերի կողքը տվես արդեն լցել են ընդդի այսինքն տենց է հա դիվերսիա է մտե առավոտստե դիտավորություն չի կարելի այ քեզի բան փորձի մի հատ քարո խփի նայ ոնց են խաղում Շալերի հետը դես լա սատկած այ քեզի բան հələ տենց էլ ուզում ես նա աշխը տեն արա հենց մրցի բան արա հենց հիմա Հավը կկտ սատկացյաների տարեք ստեց դուք Այ քեզ բան արա Կոխրջել են ավտոյվ սատկացել են ասում ապ Մոլոդեց Մարդիկ եկել են աշխատեն Հասրակ այսինքն լիջալից է 10 հատ ավտո են ուզի ամեն մտնելուց 7 հատը գյուղացի գցեն ավտոյի տակ էլի ավտոյով չեն մտնել ավտոյով չեն մտնելու տարածք եւ վերջ այ քեզի բան վտանգավոր համաճարակային իրավիճակը մենք դիտենք ինչու պարոն ազիզ մենք հերթականից մնալու խնդիր չլինի այս տղեկը ներող որ իր գործի վայրը Որ կոզո։ Վերս այս կազմը մենք
Աստղեր կասել են կայնեք, գազ են տվել թուլեքին կող խրճելով մտ է գնացել է։ Դիվերս է, էլի։ Ստեղ է կող տվան սարկացիրը։ Ապեր ենց ինքնա վստահ են։ Վեկալ էր դներ գիրկա ասեր դետ տար։ Կամ պանտերային նման կամ թողում են էլ։ Ապեր եթե իրենք էստար ասում չենք կարմ զգուշ ավտո, կշն հլասմա լիդյան չէ տասը տավտո ենք ուզը, բա տասը տավտո ենք ուզը, սաղիք ձել տակ է։ Ադե հիրարի ծերու ենք էլ իլա։ Արդի սարկած կինոն է էլի, երկու տարի է։ Բանարիք հա, առակ էտ շների էտ կապած դեպքի կտարի։ Տենակ էտ շների էտ կապած դեպքի ինչ կլնի։ Կարևորը, շատ իմ համար ահավոր կարևորը։ Եթե մարդիկ կորացել են ասել են կանգնի, կշմա անցնում այսինքն։ Սպասի, տես ինչ ա լինում։ Հետո կարծիքը տարտայտի, եթե մանավան դու ինչ չես ճանաչում ու ես այդքան բանը ասում եմ։ Հեղավ։ Բանը, ժողովուրդ, տղեք։ Հիմա մեր ուզածով անում են իրան։ Հիմա ես գործ, ես այդ եմ ասում։ Չէ, պայմանները հետևյալն է։ Պայմանները սենց է, այն ինչ է։ Ուղղակի բանը պանտերայի շեֆը պիտի գա հիմի ոդինքը լսել։ Այսինքն պանտերան ոնց է կարում այդ նույն ձևի աշխատի, իրան չի կարում։ Ինա չէ մասկը։ Սոված է, ուտը մա բայց արդեն։ Հայ լզում է, լավ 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 է, բայց են սատկացին պետի հանենք են դեյ, ծաղ է, սատկացին է, սատկացին է, հա, բա կցել է տակրեք են կցել ասում է տրուսև ռենջն է չէ տապը։ Մի հատ չի, մի հատ էլ հենայի հաննա սատկաց, ասին երկու իրեք հատ սատկաց, իրեք հատ կող խրճել է ասում։
Ոնց անենք են փուլին հանենք ընդից գալ։ Հա, բայց կան, հա պետք է մնան դե հոտ անցելու է, մի թուլը կմեղքեն, պետք է թուլին ընդից հանեն։ Անենք տանք այդ ռենջի տիրոջը, ասենք վեկտոր թաղի։ Գորջան, Հայաստան իշկա ոստիկան կստեղ է, էլ ինչ դիմենք, հենա տենում են, էլի, ֆոտո անել պետք չի, շներին ճզմած կցել են ստեղ, իրանք էլ են տենում, հենա իրանք էլ նկարել են, վարչության պետը խոստացավ, որ անպայման հետամուտ կլնեն։ Ասենք անզգուշություն չի եղել էլի, հաստատ միտում աղե, որովհետև իրեք հատ անզգուշությունը որն է դրա։ Ուժի ցուցադրում էր իբրև իրանց մոտ էլի։ Ոչ մի բան, Լավ ժողովուրդ, ձեռս հոգնավ արդեն։ Ընթացքում որ պետք է լինի նորից կմիանանք։